հետաքրքիր էր, որ վերջի ոստիկանական խումբը երբ արդեն հասավ քաղաքապետարանի մոտ, պետք է ասեմ, որ շատ հետաքրքիր մի բան եղավ, անմիջապես, չգիտեմ որտեղից, սենց սկսեցին քարերով եւ փայտերով հարվածել, ընդ որում հետաքրքիր էր այն փաստը, որ ոնց որ կազմակերպած միանգամից դա եղավ եւ ոչ թե մի խումբ էր կանգնած, ասենք խմբի կողմից էր, այլ սենց ոնց որ գիծ լիներ, այսինքն ճակատային ձևով կանգնած մոտավորապես մի 15-ից 20 մետր, այտենց այդ ճակատային գծով ոնց որ հարվածում էին։ Ես ինչ եմ ասում, որ դրանք սադրիչներ են, որովհետև նախ առաջի հերթին մինչև այդ ըստ էության մեր հորդորները միշտ լսել են, երկրորդը ոնց որ հրանգավորված ձևով միանգամից այդ հարվածները եղան, մաքսիմում 30-40 հոգի է փորձում ծեծել, մնացածը ոնց որ թույլ չեն տալիս, այսինքն հստակ ոնց որ խումբ կար էլի, այդ բազմահազար 60-ից 70 հազար տվյալ պայն ես ասում եմ պահը, երբ որ ես այնտեղ էի, հետագայում չգիտեմ բնականաբար ինչքան մարդ եղել, բայց այդքան հազարանոց մարդկանց մեջ 30-40 սադրիչը միանշանակ հնարավոր է մտցնել եւ փորձել սադրանքներ կազմակերպել եւ ինչն է ամենավատը մեր ձեռքին այդ պահին չկար որևէ բարձրախոս, որ մենք կարողանանք արդեն խոսեինք ու այն բարձրախոսը, որ կար Միասնիկյանի արձանի մոտ, ըստ էության դա շատ թույլ էր։ Անմիջապես վազեցի դեպի ոստիկանները, այնտեղ էր նաև պատգամավոր Միասնիկ Մալխասյանի եղբայրը, որը նույնպես փորձում էր կանխել հարվածը ժողովրդի եւ ոստիկանների միջեւ եւ առաջինը ինքը գնաց հենց քարերի եւ փայտերի հարվածների տակ ինքը գնաց կանգնեց առանց որևէ պաշտպանիչ որևէ իր ձեռքին եւ այդ պահից սկսած արդեն ոնց որ կանխվեց ոստիկանների նկատմամբ այդ վայրագությունը ես արդեն այն պահին մոտեցա եղբորը երբ որ արդեն ոստիկանների մի հատվածը արդեն մտել էր քաղաքապետարան ես յան օգնեցի մի քանի մարդկանց հետ ձեռքի շղթա կազմեցինք ու այդ շղթան ասենք աշճաներով փորձեց եւ ժողովրդին հորդորելով ուրիշնի ներքև եւ այդ սադրիչներին փորձելով հեռուպային ոստիկաններից մենք խնդրեցինք նաեւ որ ոստիկանները ընդհանրապես մտնեն քաղաքապետարանի շենք եւ փակեն դուռը ներսից այդ խնդրանքը մեր նույնպես կատարվեց եւ ըստ էության արդեն այդ շքամուտքի մոտ արդեն իրավիճակը որոշակիորեն արդեն վերահսկելի էր պետք է նշեմ որ հենց շքամուտքի հետ կապված իրադարձությունների ժամանակ ես տեսա մի անձնավորություն որը մինչ այդ տեսել է ֆրանսիական դեսպանատան մոտ ու իր գործողություններով ըստ էության ինքը սադրիչ խոսքեր էր ասում Բանն անունը, երբ որ առաջի անգամ ես որպես պատգամավոր ինձ թույլ էին տալիս, որ ես զորքի արանքով գնայի։ Երբ որ ես առաջի անգամ մոտեցա ֆրանսիական դեսպանատան մոտ հավաքվածներին, այնտեղ ես խնդրեցի մեր քաղաքացիներին, որ հանդարտ հանգիստ վիճակում լինեն ու որևէ սադրանքի չենթարկվեն։ Անմիջապես այդ երիտասարդի խոսքը մեկնաբանեց, որ ժողովուրդ ժառանգության պատգամավորն ասում է ոչ միտեղ չգնաք։ Այսինքն ակնհայտ սուտ եւ իմ ասացի ամբողջովին վերափոխում։ Ես խնդրեցի որ ներկայանա, ինքը ներկայացավ, ասի որ կուսակցությունից ես, որ կազմակերպությունից, ոչ մի տեղից բանը, կողքի կանգնած հավաքվածներին հարցի ասի ժողովուրդ ճանաչում եք, ես տղային, բայց չէ։ Պետք է նշեմ, որ ականջակալ ուներ ինքը եւ լարով ականջակալ էր եւ իջնում էր ներքև։ Ես պահանջեցի, որ ինքը առաջի գծից անպայման հետ գնա, որովհետև ըստ էության երևում էր, որ սադրիչ բաներ է փորձում անել։ Այդ նույն երիտասարդին ես հետո արդեն տեսա, երբ որ նա փորձում էր ոստիկաններին հարվածել շքամուտքի մոտ քաղաքապետարանի, ես իրան հրել եմ, թույլ չեմ տվել, որ առաջ գա, որից հետո արդեն ես նկարագրեցի, որ շղթա կազմած ձեռքի տված իջնում էինք ներքև։ Այդ պայն արդեն երբ որ մի քանի քայլ արդեն իջել էինք շքամուտքից,
զգացի, որ ասենց հավաքվածների մեջ մի գծով ոնց որ հոսք եղավ դեպի աջ կողմ, ինձանից դեպի աջ կողմ, քանի որ ես վերևում եի, այդ հոսքը շատ անմիջապես արագ նկատեցի ես։ Գլուխս պտեցրեցի այդ կողմ ու տեսա, որ մի քանի ոստիկան են մնացել։ Անմիջապես իրանք վազեցին դեպի այդ կողմ, այդ հոսքը այտենց որ գնաց դեպի այդ կողմ, ես նույնպես վազեցի ու հենց առաջի պատած ոստիկանին, որին գցել էին գետին եւ ոտքերով հարվածում էին, փորձեցի հրել մի քանի հարվածողի, բայց զգացի, որ դες չեմ կարող մենակ ես այդ պահին թույլ չտալ հարվածներ կատարել, հասկացա, որ շատ վտանգավոր վիճակ կարող է լինել ոստիկանի համար, անմիջապես պառկեցի ոստիկանի վրա այնպես, որ ոստիկանի գլուխը եւ մարմինը իմ մարմնով ծածկեցի, այսպես ասած վտանգավոր գոտիները փորձեցի ծածկել։ Մոտ 1 րոպե այտենց պառկած վիճակում է, երբ որ հետևից սուր հարված զգացի, ծակող բան զգացի, սկզբնական շրջանում չէի պատկերացնում, որ տենց խորվեր կարող է պատճառած լինեն, իսկ վաստը մի փոքր վարկի ծակել են, տենց նորից չշարժվեցի, ասի հանկարծակի գլուխս չթեքեմ էլի, ոնց որ շեղվի եւ ոստիկան հարված ստանամ, մի 10 վայրկյան հետո թեքվեցի, ճիշտ ասած մի փոքր էլ հայոյեցի, որ ոնց որ սթափեցնող պահ լինի նրանց համար։ Դրանից հետո արդեն զգացի, որ ինչ որ մի քանի հոգի թևերիցս բարձրացրեցին, արդեն զգացի, որ ժողովուրդն էլ է ոնց որ արդեն գալի էլի, պահողներ էլի կան ոստիկանին։ Ես էլ ոստիկանին օգնեցի ու տենց մի քանի քայլ, մոտ 10-15 քայլ տենց առաջ գնացինք ոստիկանի հետ դեպի Վիվասելի շենքի այդ կանաչ տարածքը։ Մոտեց առաջ պատած մեքենային, խնդրեցի հիվանդանոց տեղափոխել։ Գինու գործարանի մոտ, վերևի մասում, քաղաքապետարանի մոտ, փախավ նստավ ավտոմեքենա, մի հոգի կար, երկրորդն էլ փախավ նստավ, ու մեծ արագությամբ, ամբողջ համազգեստով, ամբողջ արագությամբ ժողովրդի վրա, մոտ 50 արագություն կլիներ։ Ու մի քանի հոգի մոտավորապես 7-8 հոգի գցել է տակ ավտոմեքենայի, նոր տարան հիվանդանոց, ինքը այստեղից փախել է, այստեղ կանգնելու մեջից փախել է։ Ժողովուրդը չկարողացան բռնել։ Այո, 2 հոգի։ Այո։ Մեր զինվաձություններ, պլաստմասե վահաններ, ռետինե մահակ և պլաստմասե սաղավարդ։ Ես իմացա, որ մեր շուտ 50-100 հոգանոց համախոհների խումբ շարժվում է այս բանով, Վազգեն Սարգսյանի փողոցով դեպի Ֆրանսիայի դեսպանատուն։ Ես իրենց խնդրեցի հասնել Ֆրանսիայի դեսպանատանը և մնալ այնտեղ, ոչ միտեղ չգնալ, որովհետև եթե ոստիկանությունը գործողություն պետք է աներ, ամենամեղ գործողությունը կլիներ Ֆրանսիայի դեսպանատան օտարերկրյա դիվանագիտական առաքելության առաջ։ Եվ այս հավաքույթը, ինչ հերոս ունենք այս պահին, այդ 50 հոգի տղաների շնորհքն է։ Նրանք հերոս են։ Ես որ եք այստեղ, մարդիկ դուք, տղերքը, երիտասարդությունը գրգռված վիճակում էր։ Ես հասկանում եմ այդ գրգռվածությունը, բայց բանի այդ գրգռված ուղեղով հաղթանակ չեն տանում։
Հանգիստ եղեք, հանգիստ, մեր առաջնորդի նման։ Խնդրում եմ, այդ ձախ կողմի վրա տղերք, այդտեղ ասեք, որ շատ վտանգավոր բան են անում, այդ կոնստրուկցիաները շուռ կգան լրիվ մարդկանց վրա։ Մենք այստեղ հավաքում ենք ինչքան հնարավոր է շատ մարդ։ Բ. Ստեղծել պաշտպանական դիրքեր, որպեսզի չկարողանան տեխնիկա մտցնել, ջրցան մեքենա, BTR-ներ եւ այլն եւ այլն։ Միայն մի խնդրանք պայման կա, այստեղ մասնավոր մեքենաներ կան կանգնած, այդ մեքենաների վրա ոչ մի խազ պիտի չլինի, այդ մեքենաների վրայից ոչ մի մաս չպիտի պակասի։ Քար կլինի, չգիտեմ, աղբաման կլինի, ոչինչ, նստարաններն էլ չի խանգարի առանց ջարդելու ուղղակի տեղափոխել, ուղղակի բարիկադներ են կառուցում, որպեսզի իրենց հնարավոր հարձակման դեպքում պաշտպանվելու հնարավորություն ունենան։ Մենք պատերազմի չենք պատրաստվում, իշխանությունը նենգություն է գործել, հարձակվել է զինված խաղաղ ցուցարարների վրա, եւ մենք հիմքեր ունենք պնդելու, որ այդ թշնամական գործողությունները կկրկնվեն։ Ուստի ես ձեզ յուրաքանչյուրին կոչ եմ անում ունենալ ձեռքին ինչ-որ բան ինքնապաշտպանությունը կազմակերպելու համար։ Կլինի փայտ, կլինի քար, չգիտեմ ինչ։ Երրորդը, իշխանությունից պահանջում ենք այստեղ բերել մեր նախագահին։ Եվ առանց նախագահի ոչ մի գործողություն չենք իրականացնում։ Մոտքը ամրացրեք, որպեսզի մեր վրա հարձակում չլինի, խնդրանք, ոչ մի մասնավոր մեքենայի, ոչ մի բան չպակասի, խնդրում եմ, ամենապուճուր դետալ, մի խազ չլինի ոչ մի մասնավոր մեքենայի վրա։ Այստեղ կանգնած բոլորս բարձ սովորական զինվորներ ենք, Լևոն Տեր-Պետրոսյանի զինվորները։ Եվ ենթարկվում ենք միայն Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքին։ Լևոն Տեր-Պետրոսյանը մեզ ասել է կանգնել այստեղ եւ սպասել իրեն, մենք կանգնելու ենք այստեղ եւ սպասելու ենք իրեն։ Ուրիշ որևէ մեկի ասած մեր համար հիմք չի։ Հանրապետության նախագահը ողջունում է բոլորիդ։ Ողջունում է ձեր քաղաքացիական կամքը եւ խիզախությունը։ Միևնույն ժամանակ ձեզ կոչ է անում լինել հանդարտ, հանգիստ, չանել անհավասարակշիռ քայլեր։ Լևոն Տեր-Պետրոսյանը հիմա տնային կալանքի տակ է եւ մեզ հորդորում է մեզ հորդորում է չհեռանալ այս հրապարակից։ Նախագահը կարծում է, որ դա սա հիմա ամենաապահով բանն է, որտեղ մենք կարող ենք լինել, անգամ ապահով մեր տներից։
մեքենայի մեջ։ Էսա։ Էսենա, որ հեռուստատեսությամբ տալիս են, որ իբր թե իրենք բենզինի շիշեր են տեսել։ Հասկացաք ում հետ գործ ունենք։ Այդ մեքենայի համաները գրեք բերեք։ Տղա ջան, այդ մեքենայի համարը բեր մենք կիմանանք դա որ ոստիկանն ա եղել։ Դրանցից ամեն ինչ սպասել է, մի հատ ուշադիր նայեք ձեր շրջապատը։ Վերցեք եւ ստուգեք։ Մենք պարտավոր ենք հետևել Լևոն Տեր-Պետրոսյանի ցանկացած ասացի։ Այլ բան, ով ասում է, դա ուրիշի ջրաղացին ջուր է լցնում։ Լևոն Տեր-Պետրոսյանը հստակ ասել է, կանգնում եք այստեղ, ինչքան անհրաժեշտ կլինի, կանգնում եք այնքան, մինչև ես գամ հարթակ։ Մենք այստեղ, մենք շատ ենք, ինքը մենակ, մենք սպասում ենք իրեն, ինքն է գալու մեր մոտ, մենք չենք գնալու իր մոտ, ինքը գալու է այստեղ մեր մոտ, մեր խնդիրն է սպասել մեր առաջնորդին, և մեր խնդիրն է ամուր պահել մեր ոգիները, պայքար, պայքար, մինչև վերջ, պայքար, պայքար, մինչև վերջ, պայքար, պայքար, մինչև վերջ։ Ստեղծված իրավիճակում Հայաստանի Հանրապետության պետական պահպանության ծառայությունը պաշտոնաթող նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի անվտանգության ապահովման նկատառումներով նաև հաշվի առնելով, որ պաշտոնաթող նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի ելքը պահպանվող օբյեկտից կարող է բերել իրադարձությունների անկանխատեսելի զարգացման և վտանգել իր անվտանգությունը, պետական պահպանության ծառայությունը զգուշացրել է Լևոն Տեր-Պետրոսյանին, որ հարկ է կտրականապես զերծ մնալ տունը լքելու փորձերից, նշելով, որ հակառակ դեպքում ծառայությունը հրաժարվում է պատասխանատվություն կրել Լևոն Տեր-Պետրոսյանի անվտանգության համար, քանի որ չի կարող իրեն ուղեկցել ապօրինի միջոցառմանը։ Եթե Լևոն Տեր-Պետրոսյանը ինքը անձամբ ստորագրի փաստաթուղթ, սա ընդունված պրոցեդուրա է, որ ինքը հրաժարվում է անվտանգությունից եւ ինքն իր վրա է վերցնում իր անձի անվտանգության պատասխանատվությունը, անվտանգության ծառայությունները պատրաստ են այդ փաստաթուղթը ընդունել եւ հրաժարվեն արդեն Տեր-Պետրոսյանին անվտանգություն տրամադրելուց, որից հետո Տեր-Պետրոսյանը ամբողջությամբ կարող է ազատ լինել իր տեղափոխումների մեջ։ Եվրոպայի առաջ երես են ձևացնում, թե իբր ուզում են խաղաղաբար այս հարցը կարգավորել, ապա մեր կողմից հարցը կարգավորողը Տեր-Պետրոսյանն է։ Ուրեմն հարցը խաղաղաբար ուզող կարգավորողը պետք է նրան անպայման ազատ արձակի։ Ազատություն, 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 Լևոն, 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 Լևոն,
Բայց եթե այս գործարարքները ապօրինի շարունակվեն, նախագահ ստիպված կլինի արդեն բոլոր հրամանակները պատրաստ են հայտարարելու արտակարգ դրություն։ Տղամարդը մեքենայի հետ վեճ չի անի, մեքենայի կանգնած է, թող կանգնի։ Դրա համար բոլորիցս խնդրում եմ հանդարտություն, զսպվածություն, այնպես ինչպես օպերայի հրապարակում մեծ 10 օրերին որևէ մեկի քթից անգամ արյուն չեկավ, որևէ տեղ որևէ բան չկոտրվեց, նույն զսպվածությունն ու հանդարտությունը խնդրում եմ այստեղ, խնդրում եմ հարգեք մեր խնդրանքը, մենք պարտավոր ենք քաղաքավարի ու զսպված լինել մեր քաղաքի հանդեպ, դրա համար խնդրում եմ զսպվածություն, շնորհակալություն։